Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ինչպես գիտեք, Երևանից Ադրբեջանն ամբողջությամբ արգելափակել է Արցախը Հայաստանին կապող ճանապարհը։ Երևանից դադարեցված են ինչպես ռուսական խաղաղապահ ուժերի կողմից իրականացվող հումանիտար բեռնափոխադրումները, այնպես էլ հիվանդներին պատշաճ բուժօգնություն ապահովելու նպատակով Կարմիր խաչի միջազգային կազմակերպության միջոցով նրանց Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու գործընթացը։ Այս հանգամանքը հաշվի առնելով Երևանից պետական համակարգը ամբողջապես անց են կացրել խնայողության ռեժիմի, հանրային սպասարկումն ապահովող ծառայություններին տրվել են համապատասխան հանձնարարություններ, կիրառվում են սահմանափակումներ։ Նկատի ունենալով, որ իրավիճակը կտրուկ փոփոխվել է, գործող մոտեցումներում արագորեն կատարել ենք որոշակի վերանայումներ, որոնց մասին կներկայացնեմ հիմա նաև ձեզ։ Պետական կառավարման համակարգի ղեկավար կազմի խնդրում եմ վարելիքի եւ նմանատիպ այլ հարցերով դիմել միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, դադարեցնել կամ նվազագույնի հասցնել ծառայողական մեքենաների օգտագործումը։ Տարածքային կառավարման ու տեղական ինքնակառավարման մարմինները կապահովեն անհրաժեշտ պարագաներով բնակչությանը սննդի, հացի մատակարման գործընթացը կազմակերպելու համար։ Առողջապահության նախարարությունը կապահովեն կանհետաձգելի բուժօգնությունը կազմակերպելու համար անհրաժեշտ պայմաններով։ Առավելագույն չափով փորձելու ենք աջակցել գյուղատնտեսական աշխատանքների իրականացման ընթացքին, որպեսզի պահպանենք դրանց անընդհատությունը։ Այդ գործընթացն իրականացվելու է գյուղատնտեսության նախարարի անմիջական համակարգման ու ղեկավարման։ Կշարունակվեն գործել հասարակական տրանսպորտը, կկազմակերպեն միջշրջանային երթերը։ Դիմում եմ նաև ձեզ, հարգելի հայրենակիցներ, խնդրում, հորդորում, ինչ որտեղ պահանջում եմ գործել առավելագույն չափով խնայողաբար։ Այս պահին դադարեցված է ֆիզիկական անձանց վարելիքի տրամադրման գործընթացը, խնդրում եմ ըմբռնումով մոտենալ, անընդհատ չկուտակվել լցակայաններում եւ նման հարցերով դիմել տեղական ինքնակառավարման մարմիններին միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքերում։ Նրանք, ովքեր ստացել էին վարելիք գնելու համար սահմանված կտրոնը, առայժմ չեն կարող օգտվել դրանից, իսկ ծայրահեղ անհրաժեշտության դեպքում պետք է դիմեն Արցախի Հանրապետության կառավարության վերահսկողական ծառայությանը թույլտվություն ստանալու համար։ Ավելորդ կամ անհիմն միջնորդություններով խնդրում եմ չծանրաբեռնել պետական մարմինների։ Տնտեսվարող սուբյեկտներին հորդորում եմ պատասխանատվորեն վերաբերվել խանութներում մնացորդ ապրանքների իրացումն իրականացնելիս և այն կազմակերպել ունեցած հնարավորությունների գնահատման ու հավասարաչափ բաշխման սկզբունքով։ Ես այս ամենը չեմ ներկայացնում խուճապի մատնվելու համար։ Հատկապես վերջին շրջանում մենք համբերատար պատրաստվել ենք այսպիսի իրավիճակների, մեր գյուղացիական տնտեսությունները ունակ են որոշակիորեն մեղմելու ստեղծված խնդիրները եւ ապահովելու ինքնաբավության թեկուզ նվազ հնարավորություն, բայց բոլոր դեպքերում պետք է լինել կազմակերպված, հավասարակշռված եւ զգոն։ Իրավիճակի հետագա զարգացումների ու փոփոխությունների մասին կտրամադրեմ հավելյալ տեղեկություններ։